սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր քաղաքանության օրն է, որ գտնենք միացյալ Ամերիկայի նահանգներում մեջ։ Ճիշտ է, որ այս օրը ամբողջությամբ տարբեր պայմաններ ու դակ կդոնենք, բայց եվ այնպես, թող որ արդակին պայմանները երբեք եւ երբեք չորոշեն եւ չուղեն մեր ընթացքը։ Ընդհակառակը, հայ քրիստոնյայի մեր բազմահազար հավատքի, հույսի եւ սիրո փորձառությունը թող փոխագերբե աշխարհի մեզի բարդացած բոլոր պայմանները։ Այս համոզումով քաղաքանության տոնը մենք սրտանց դոնախմբենք, զորանանք, վայելելով այս երկրի փարիկները, բայց մանավանդ զորացնենք մեր ժողովուրդը՝ ի Հայաստան, Հարցախ եւ սպյուս աշխարհի, մեր աչքերը միշտ հարելով հայու հավերժության խորհրդանիշ Արարատ լեռան եւ Սուրբ Լուսավորիչի անմար կանթերին։